Ձեր ուշադրությանն եմ ներկայացնում պետական պարգևների և պատվավոր կոչումների մասին օրենքում և հարակից օրենքներում փոփոխությունների փաթեթը։ Ինչպես գիտեք, ներկայիս օրենսդրությամբ սահմանված են 17 պատվավոր կոչումներ։ Դրանց մեջ միայն մշակութային ոլորտի մասնագետների համար նախատեսված պատվավոր կոչումներն են ժողովրդական արտիստի, ժողովրդական նկարչի, վաստակավոր նկարչի, արվեստի վաստակավոր գործչի, մշակույթի վաստակավոր գործչի, կան նաև տնտեսության վաստակավոր աշխատողի, վաստակավոր մանկավարժի, վաստակավոր բժշկի և չթվարկեմ 17, ինչպես նշեցի, պատվավոր կոչումներ։ Այս պատվավոր կոչումների շնորհումը ներկայումս բացասական ազդեցություն է ունենում առանձին մասնագիտական ոլորտներում առողջ մրցակցության, արժանիքային առաջընթացի, բարոյահոգեբանական մթնոլորտի վրա, իսկ կառավարության քաղաքականությունը ներկայումս ուղղված է առանձին մասնագետների խրախուսմանը չափելի և կոնկրետ արդյունքների վրա հենված գործիքակազմով, օրինակ վարկանիշային համակարգեր ստեղծելով, ոլորտային մրցանակաբաշխություններ իրականացնելով։ Անհատ մասնագետներին պատվավոր կոչումների շնորհմամբ խրախուսելու գործիքակազմը կառավարության ներկայիս քաղաքականությունից չի բխում և չի ծառայում իր նպատակին։ Ավելին, միջազգային փորձն էլ ցույց է տալիս, որ առաջադեմ երկրներում պատվավոր կոչումների ինստիտուտ առհասարակ առկա չէ։ Նախագիծը մշակվել է ոլորտային իրավասու բոլոր մարմինների մասնակցության, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության, առողջապահության, էկոնոմիկայի նախարարության, քաղաքաշինության կոմիտեի համագործակցությամբ և ըստ էության մեր բոլոր գործընկերները կիսում են նախագծով անհատական մակարդակում շնորհվող պատվավոր կոչումների չեղարկման հիմքում դրված փաստարկները, և նախագիծը նաև հանրային քննարկման փուլում ներկայացվել է կարծիքների առանձին մասնագիտական հանրույթների, իրավաբանների ասոցիացիային, Հայաստանի Հանրապետության ճարտարապետների պալատին, ժուրնալիստների միությանը, ըստ այդմ նույնպես որևէ բացասական արձագանքի նախագիծը չի արժանացել։ Խնդրում եմ պատեհ պահի արժանացնել դրական քվեարկության։ Շնորհակալ եմ։